Normal եմ վերաբերվում քննադատություններին, եթե այդտեղ ազնիվ մղումներ կան, եթե ազնիվ մղումներ չկան, մի քիչ սրտնեղում եմ, բայց շարունակում եմ իմ աշխատանքը. Տարբեր քննադատություններ կարող ենք առանձնացնել, իհարկե առաջնահերթը կառուցողական, հիմնավոր քննադատությունը, որը միշտ օգնում է ինձ զարգանալ, ավելի արդյունավետ աշխատանք կատարել եւ ընդհանրապես ցավով չեմ տանում, բաց եմ քննարկման համար. Երբեմն լինում են կառուցողական քննադատություններ, բայց տվյալների պակասի պատճառով բավարար ձևով չեն առաջարկները ներկայացվում կամ խնդիրները վերլուծվում եւ միշտ փորձում եմ հրապարակային կամ փակ քննարկումներով դիմացինին լսել, ես էլ իմ տեսակետը ներկայացնել։ Քննադատությունների մեկ այլ տեսակ է, որ ինձ երբեմն քննադատում են իմ լիազորությունների հետ կապ չունեցող հարցերում, ինչպես նշեցի, խառնելով լիազորությունները, պատրաստ լինելով իհարկե կառավարության կոլեգիալ պատասխանատվությունն էլ ստանձնել նաև իմ վրա, քանի որ շատ հարցեր կոլեգիալ են որոշվում, մյուս կողմից կարևորում եմ, որ քաղաքացիները, այդում քննադատողները իմանան, թե որ լիազորություններով ով է պատասխանատու, ըստ դրա ճիշտ հասցեատերերով առաջարկները կամ քննադատությունները ուղղեն։ Մեկ այլ խմբի քննադատություն է առերևույթ օբյեկտիվ, բայց խորքային առումով սուբյեկտիվ, օրինակ կարող են լինել էլի մարդիկ անկեղծորեն ազնվաբար կարծեմ, որ օրինակ հայտնի քննադատություններից մեկը, որ ասում են պետական նախարարը կույր է, կույրը ինչպես կարող է արդյունավետ պետական նախարար լինել։ Այս հարցին ես մի անգամ հրապարակային բաղականի մանրակրկիտ պատասխանել եմ, երբեմն շահարկողները կրկին լինում են շահարկողներ, պատրաստ եմ ավելի մանրամասն պատասխանել, միգուցե առաջիկայում հնարավորություն կստեղծեմ ներկայացնեմ, թե ես ինչպես եմ շրջանցում, հաղթահարում կուրության տված խնդիրները, խոչընդոտները, դա կլինի հիշողության, մտավոր կարողությունների շնորհիվ կամ տեխնիկական տարբեր լուծումներ գտնելու շնորհիվ, բայց ես հավաստիացնում եմ, որ իմ աշխատանքի վրա շատ-շատ փոքր, միգուցե 1% ազդեցություն կարող է ունենալ իմ կուրությունը, այնինչ դա իր դրական կողմն էլ ունի, որ ինձ ստիպում է այլընտրանքային լուծումներ գտնել։ Եվ քննադատությունների ամենավատ մասը, այսպես ասեմ, դա ոչ անկեղծ, ոչ ազնիվ ու ոչ սրտացավ քննադատությունն է, շահարկելով տարբեր հանգամանքներ, բամբասանքներ տարածելով, օրինակ հայտնի բամբասանքներից մեկը, որ իմ անվան շուրջ անընդհատ փորձում են տարածել, դա փորձում են ինձ կապել տարբեր արտաքին ուժերի հետ, իմ կրթության հանգամանքը հաշվի առնելով, այս հնարավորությունը օգտագործելով կարճ ասեմ, որ իրականում շատ ցավալի է, երբ փորձում են ինձ մեղադրել տարբեր արտաքին ուժերի հետ կապ ունենալու մեջ զուտ կրթության հիմքով, այն դեպքում, երբ Անգլիայում եւ Ամերիկայում ես ստացել եմ շատ որակյալ կրթություն միջազգային հարաբերությունների եւ հանրային կառավարման ոլորտում, երկուսն էլ աշխարհի ամենաառաջատար համալսարաններից մեկն են, Լոնդոնի համալսարանական քոլեջը եւ Fletcher-ի իրավունքի ու դիվանագիտության դպրոցը, եւ ի դեպ շատ կարեւոր է ընդգծել, որ այդ երկուսում ես ստացել եմ կրթություն հայկական գումարներով։ Լոնդոնի համալսարանական քոլեջում ստացել եմ կրթություն Արցախի կառավարության եւ Հայաստանի Հանրապետության կառավարության լույս հիմնադրամի ֆինանսավորմամբ, Fletcher-ի իրավունքի եւ դիվանագիտության դպրոցում կրթությունը ստացել եմ Տավիտյան հայկական Տավիտյան հիմնադրամի ֆինանսավորմամբ, եւ երկու ծրագրերով էլ հարյուրավոր Հայաստանի եւ Արցախի երիտասարդներ որակյալ կրթություն են ստացել։ Եվ այստեղ ցավալին այն է, որ հաճախակի այդում այդ մարդիկ ասում է, մեզ որակյալ կադրեր են պետք, մենք պետք է նաև արտասահման ուղարկենք լուրջ կրթություն, պրոֆեսիոնալ կրթություն մեր երիտասարդները ստանան, վերադառնան, հետո պետությանը օգտակար լինեն։ Հիմա ես այդ օրինակներից մեկն եմ, վերադարձել եմ ի տարբերություն շատերի եւ կյանքս նվիրել եմ հայրենիքին, ժողովրդին, եթե նույնիսկ այն պայմաններով, որ կարող էի հանգիստ զուտ իմ մասին մտածելով արտագաղթել, բայց ես այդ արժեքների տեր չեմ,
ու հիմա փորձում են դա շահարկել, ասելով, որ այլ աղբյուրներով է կրթություն ստացել եւ այլն եւ այլն։ Մի խոսքով, որևէ մեկը հիմնավոր ձևով չի կարող ինձ որևէ արտաքին ուժի հետ կապել։ Եվ խնդրում եմ, ի դեպ, նաև այստեղ շատ հետաքրքրական է, որ այս բամբասանքները կեղծ օգտատերեր են տարածում, անհասց է, եւ որևէ մեկը պատրաստ չի ուղիղ իր վրա վերցնել պատասխանատվություն հրապարակային հիմնավոր ներկայացնել այդպիսի փաստեր։ Իհարկե, փորձում են նաև ինձ ինչ-որ տարբեր անարդար որոշումների, կոռուպցիոն երևույթների հետ կապել, սա էլ բամբասանքների տիրույթում է, եթե կարիքը կա հրապարակային հակառակ փաստեր կարող են ներկայացնել, եթե որևէ մեկը հիմք ունի, թող ներկայացնի, ես ներողություն խնդրեմ, պետական համակարգից ամբողջությամբ դուրս կամ։ Եթե չկա ու ինձ փորձեն զրպարտել, ես չեմ բացառում, որ նույնիսկ իրավական միջոցներ կկիրառեմ նմանատիպ մարդկանց դեմ։ Հաստատեց, խնդրեմ դատել։ Խնդրեմ։ Պարոն Բեկլարյան, հիշեցի, որ չեք խոսել Հայաստանի Հանրապետության իշխանությունների հետ ձեր հարաբերությունների մասին եւ կցանկանայի պատասխանեք, արդյոք ինչ-որ տարաձայնություններ կան ՀՀ իշխանությունների հետ, այս ընթացքում ինչ-որ խնդիրների առնչվել եք այդ առումով։ Այո, իրականում տարաձայնություններ քիչ չեն, տարբեր գործընկերների հետ որոշակի աշխատանքային շփումներ լինում են, հաջողված ծրագրեր լինում են, բայց նաև սկզբունքային տարաձայնություններ են լինում, դա կլինի արտաքին քաղաքական կուրսի հայտարարությունների Արցախին առնչվող մասով, թե տարբեր ծրագրերի մասով, բայց շատ դեպքերում ես դրանք փորձում եմ ներքին աշխատանքային միջավայրում այդ խնդիրները լուծել, քանի որ կարևորում եմ, որ այս ցանր իրավիճակում Արցախի եւ Հայաստանի Հանրապետությունների կառավարությունները, իշխանությունները արդյունավետ փոխգործակցություն ունենան։ Մյուս կողմից որոշակի տարաձայնություններ, դժգոհություններ ունենում եմ, որոնց մասին միշտ բաց անկեղծորեն ներկայացնում եմ, մի մասը ազդում եմ, մի մասը չի ազդում, բայց սա արդեն աշխատանքային միջավայրի հարց է, չէի ուզի շատ հրապարակային ներկայացնել, իսկ արտաքին քաղաքական մասով իմ դիրքորոշումները անդադ ես հրապարակային ներկայացրել եմ, որ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը որևէ կասկածի տակ չպետք է դրվի, եւ նախագահի կողմից եւ արտաքին գործերի նախարարության եւ ազգային ժողովի կողմից բոլոր հայտարարությունները ես կիսում եմ եւ ես էլ նույն ձեւ եմ մտածում, հետեւաբար այս տեսանկյունից որևէ հարց չկա, իսկ տարաձայնությունները իհարկե կան որոշ գործընկերների հետ։